Մամայի մասին լսել եմ շատ շուտվանից, մոտավորապես երևի անցած տարվանից, ինձ ավելի շատ գրավում են ծրագրավորումը, կայքերի մշակումը, խաղերի ստեղծումը։ Հումոն ուզենայի ավելի մոտիկ լինել, որովհետև ճանապարհը շատ երկար է, մոտավոր 2 ժամ ու կես։ Ես սիրում եմ զբաղվել նկարչությամբ, ֆիլմեր նայելով, գրքեր կարդալով։ Ուզենայի Թումոյում սովորել ավելի շատ արվեստի հետ կապված։ Ինչ հետաքրքիր է Թումոյում, անիմացիան, ռոբոտաշինությունը, ստեղծագրությունը։ Ազատ ժամանակ խաղում ենք ֆուտբոլով, ստեղ կամ ինչ-որ խաղեր ենք խաղում, ման են գալիս, տենց։ Պատն այն է, որ Թումոն մեզանից շատ հեռու է, մենք ապրում ենք Ամբեր գյուղում, իսկ Թումոն Երևանում է ու դժվար է հասնել այնտեղ։ Շատ կուզենայի, որ մեր գյուղում է բացվել, մեզ ավելի մոտ, գյուղում ավելի լավ է։